Սկսեմ, ճիշտ ասած, պետք է այդ է սկսեմ, բայց սկսեմ պարոն Ադիբեկյանի այն հարցից, որ ուղղվեց ինձ, ինչ կներ, եթե Սեր Սարգսյանը լսեր Սաստածրերի հորդորի և անմիջապես հրադարանը։ Եվ դրանից հետո մենք ստանային այս անգամ արդեն նոր ընտրություններ, բայց պարոն Ադիբեկյանը պաշարեց ինչպիսի ընտրություններ և ում հետ ինչպես։ Նոր ընտրություններ, որտեղ նորից ՀՀԿ-ն կլներ 90%, այսինքն խփեր այնքան, ինչքան կամենա։ Ասեմ ձեզ, որ հետո ասացիք, որ Սասնա, հիմա դուք իհարկե ինձ մի քիչ վատ ասացիք, որ հիմա ինչ վիճակ են Սասնա ծրերի ընտանիքի անդամները, որ իրենց որդիները, հայրերը զաբակներ սկսեցին էս ամեն ինչը, ոչ բանի չարասան, հիմա էլ ինչպես դուք ասացիք, իշխանությունը, նախաքննությունը, այս ամեն ինչը կծիկ-ծիկի միջև հունվար, որ ցուրտ են կամ փետրվար, հետո դատի կտան, որ դե հայը ոչ անձրևի տակականում, ոչ սրտի տակականում, խախոր չէի, որ կանգնում չէ վերջ։ Ինչի չեն կանգնել։ 88 թվականին կանգնել են, 2008-ին կանգնել են, համբերեք, հարց կհետո կտա։ Ուրեմն, թուր չեք կարից, որ ասեմ։ Պատմական ողջ ժամանակահատվածում ես հիշում եմ, որ երկու անգամ կանգնել են։ Կանգնել են լրջագույն ես։ Եվ արդյունքի են ասել։ Մի անգամ ամբողջական, մի անգամ էլ են, որ մենք կանգնեցին մասնակի, որտեղ որոշ բան փոխվեց։ Որոշ բան փոխվեց, առաջին անգամ իշխանությունների չհաջողվեց կալանավայելում ստանալ գետ մեկի դավաճանությունը։ Իհարկե ճներեցություն, մեկ ու կես հոգին դավաճանություն։ Ինչևից է։ Հիմա ես գամ առաջի հարցին պատասխանին, թե ինչ կլի, եթե ՀՀԿ-ն նորից հաղթի ընտրությունները։ Իհարկե, Սեր Սարգսյանը ընտրությունից առաջ հավաքում այդ 300 հոգու սեղանի շուրջը, ասում է հետևյալը, որ այս անգամ լինելու են բացարձակ արդարընտրություններ, իսկ ով խախտեց պայմանը, կդատվի։ Եվ որոշ մարդիկ ուրախացած գալիս են, ասում են, այսպիսի հայտարություն արեց Սեր Սարգսյանը, որ ով խախտեց, կդատվի։ Ասում են, լավ, լսեք, ողջամիտներ, ասում են, լավ, լսեք, այն գներ, դուք հասկանեք ինչ ասում։ Եթե այդպես լինի, ուրեմն Սեր Սարգսյանը հրաժարական կտար։ Ես չեմ գտնում սոված Հայաստանում են մարդու, որ գնում է իրան ձայն են տալիս։ Ես ուղղակի չեմ կարող պատկերացնել, թե որ այդ ՀՀԿ-ի ձայները առաջանում են մահացածներից, այդ ՀՀԿ-ի ձայները առաջանում են այն 500,000 մեր հայրենակիցներից, ովքեր արտասահմանում են, ովքեր բացակա են, 1,500,000։ Ուրեմն, ինչևից է, ես ես վերջի 8 տարին եմ ասում։ Հիմա, դե եթե համարենք երկու տվյալների 95,000 մենակ դուրս է եկել էս 7 ամսվա ընթացքում դրածով։ Ասեմ 20,000 գնացել են ծովակ հանգստանալու հետ միտեղ, որտեղի 70,000։ Նում է ինչևից է։ Եթե իհարկե, եթե նույն ձևի ընդրատեղամասում տեղաբաշեն իրենց վստաված անձանց, այդ վստաված անձին բերեն միայն նրա համար, որ հետո մեր վրա ցուցմունք տա, որ եկել են խանգարը և դրանով քրեական գործեր հարուցեն, իհարկե ՀՀԿ-ն նորից կհաղթի։ Բայց այս անգամ Սասնցարը իրենց այս մոտեցմամբ, այս ըմբոստությամբ ասեցին, որ կլինեն նաև ուրիշ մոտեցումներ բացի այդ ամեն ինչից։